Ընկերներ բարև ձեզ, խաղաղություն ձեզ։ Ճիշտն ասած, ուզում եմ այդ ազգային ժողովի միջադեպերից խոսալ, այդ վիրավորանքից եւ այլն։ Գիտես, երբ որ վիրավորում են քեզ, ու դու մի անգամից ուզում ես այդ հարցը լուծում տաս, բռնես տփես, մի հատ քրֆես, չգիտեմ, բռնես սպանես եւ այլն, հա, այտենց։ Գիտես, այդ նշանակում է որ դու հավատք չունես։ Գիտես, որ Քրիստոսին թքում էին, մրում էին, ծեծում էին եւ այլն, ինքը գիտեր, որ իր դատավոր Աստված է։ Ու Աստված մի օր այդ օրը արդար դատաստան անելու է, այսինքն կանգնեցնելու հաշվետվության առաջ, ասելու է ինչի խփեցիր կամ ինչի վիրավորեցիր կամ ինչի sense մի բան ասեցիր։ Գիտես, այդ ամեն ինչը իրականում վկայում է, որ դուք հավատք չունեք։ Ընկերներ, ազգային ժողովի պատգամավորներին եմ ասում, ընկերներ, դուք հավատք չունեք։ Դուք գիտեք, չեք կարող հավատալ Աստծուն, եթե ինքներդ ուզում եք վրեժ լուծեք, որովհետև այս կյանքում ուզում ես վրեժ լուծես, որովհետև հասկանում ես, որ քո համար կանգնող չկա, հա, քո համար ոնց ասեմ, կոպիտ ասած, իրավաբան չունես։ Դա վկայություն է, ընկերներ, որ դուք իրականում չունեք հավատք, հա, բայց օրինակ Լևոն Քոչարյանին եմ ուզում խոսքս ուղղեմ, հա, ընկեր, որ այն մարդը քեզ ասում է քո պապու, ասում է թուրք է։ Հո դա ճշմարտություն չի իրականում, հա, ասում է ինքը։ Բայց գիտես, երբ որ դու այդ խաղաղությունը պահես, հա, որ հասկանում ես իր խոսքի մեջ արժեք չկա, որ ինքը դա ասում է, չի նշանակում, որ քո պապին դաղավ թուրք, դա բացարձակ չի նշանակում։ Ես իրականում չեմ ճանաչում քո պապին, Աստված օրհնի այդ մարդուն։ Բայց ուզում եմ ասեմ, որ դու այդքանի մոտ քֆուր ես տալիս, հա։ Դա նշանակում է, որ դու այդ հոգևոր հասունությունը չունես։ Բայց դու ազգային ժողովում ես, այն ընկեր, որ իրականում ժողովրդի հոգս ու հարց լուծես, հա։ Բայց իրականում չես կարող այդ խաղաղությունը պահես։ Անկեղծ եմ քեզ ասում, ընկեր, զուտ սենց աստվածաբանական խորհրդով կիսվում եմ։ Գիտես, քո պապան շատ լավ ընկեր ունի, Ռուսաստանի նախագահան, ու տեսել ես իր հանգստությունն ու խաղաղությունը որոշում կայացնելու մեջ եւ այլն։ Եթե Աստվածաշնչից չես կարող սովորես, գոնե այդ մարդուց սովոր, ինքեր։ Իրականում քեզ մեծ խաղաղություն է պետք, շատ մեծ։ Ու երկրորդն էլ, երբ որ քո պապիկին վիրավորում են, չի նշանակում, որ դա ճշմարտություն է, այդ մարդը ճիշտ ասեց, հա։ Ու քո պապիկին պաշտպանելու խնդիր էլ չկա, նշ որ ասես դաղավ այդ մարդը թուրք։ Ու իրականում իրար վիրավորելով, գիտես, Արսեն Թորոսյանին էլ է խոսքս ուղղվում, ամբիոնից տեսա, որ կանգնեցիր, ասեցիր, ով որ մեզ ասում է թուրք եւ այլն։ Ընկեր, ինչն էր կարիքը, որ դու դա ասեիր։ Միթե քո խիղճը հանգստացավ, որ հելար համարժեք այդ մարդկանց քրֆեցիր։ Ես ուզում եմ հասկանամ, ընկերներ, ոնց դուք կարաք ժողովրդի համար բարի մտածեք, եթե իրականում ձեր սիրտը չարությունով է լցված։ Ոնց դուք կարաք այնց անեք, որ այս երկրի ժողովուրդը ծաղկի, բարգավաճի, եթե նույն քո ժողովրդին քրֆում ես, հա, քո այդ դիմաց ընդդիմադիր նստած մարդուն քրֆում ես ու իր բաբիկին կամ չգիտեմ իր տնեցիկի անդամներին վիրավորում ես, հա, ընկեր։ Որտեղ անկերներ է ձեր հավատքը, ընկերներ, խի չեք մտածում, որ Աստծո առաջ կանգնելու եք։ Ինչի եք էս քրիստոնյա երկրում այտենց անքրիստոնյա մարդիկ դուք։ Որովհետև հիմա եթե ասեք մենք քրիստոնյա ենք, դուք իրականում ստախոս կլինեք, որովհետև քրիստոնյան խոսքով չի, այլ գործով է։ Ասում է ինչ չսիրողներ, ասում է իմ խոսքը չեմ պահում։ Դուք չեք պահում Քրիստոսի խոսքերը, ընկերներ։ Ոնց կարաք դուք քրիստոնյա լինեք, աստվածավախ լինեք, հա։ Դրա համար ձեզ ասում եմ, ընկերներ, ապաշխարեք, իրար հետ խաղաղություն արեք։ Մեկը մյուսին ամեն օր տեսնում եք, նստեք, հելեք իրար հետ, բարի ասեք, օրհնեք մեկը մյուսին, դժվար չի։ Իրականում որ օրհնեք, ընկերներ, ճշմարտությունով ձեզ ասում եմ, բայց դուք դրա փոխարեն իրականում իրար հայում եք։ Դրանք ձեր հայերն են, մի հայ եք։ Ինչ տարբերություն ազգի ու այդ ազգային ժողովում նստած մարդկանց մեջ։ Չէ՞ որ մեկս էլ ենք հայ, մյուսս էլ ենք հայ։ Բայց դուք իրար քրտվում եք, որ ձեր սրտերը խաղաղվի, հանգստանա, որ դուք մտածեք մի բարի բան արեցիք, որը որ բացարձակ Աստվածաշնչի հետ կապ չունի, չի կարող ունենա։ Ձեր ճշմարտությունը, ընկերներ, գալիս է ինչ որ պիղծ ավանդույթներից են, քուչի բազարներից է գալիս, բայց դուք այդտեղ ժողովրդին եք ներկայացնում։ Այդ ամբողջ խնդիրը, չնայած ժողովուրդն է ձեզ ընտրել, ընկերներ։ Նորմալ է։ Միշտ իրականում ասել եմ, քաղաքական գործիչները ժողովրդի շող կնեն։ Մենք եթե չարենք, մեր քաղաքական գործիչներն էլ են չար լինելու, ընկերներ։ Ուղիղ ձեզ ասել եմ, այնպես չի որ մենք բարի լինենք, քաղաքական գործիչները չար լինեն։ Ոչ, մեզնից է գալիս։ Դրա համար սրանով է ուզում կիսվել, ընկերներ, ապաշխարեք, մի ելեք, մեկը մյուսին փոխադարձ քրֆեք, այլ խաղաղություն արեք։ Նստում եք, հելնում եք իրար հետ, ամեն օր հարց եք ու եկել եք այդ ազգային ժողով, որ մեր խնդիրները լուծեք, որ մեկը մի նախագիծ առաջ քաշի են, մյուսը մի քիչ փոխի կամ հաստատի կամ չհաստատի, չգիտեմ, բայց իրար հետ չեք կարող լեզու գտնեք, ընկերներ։ Դա իրականում ամոթ է։ Զոտ, որպես քրիստոնյա, որպես մարդ, որ հələ
Հավատում եմ, որ կարաք փոխվեք, կարաք հավատակ Աստծուն։ Մի քիչ հավատ ձևավորվի։ Ապաշխարեք ընկերներ, այտենց մի արեք։ Մի շատ խորացեք այդ խոսքերի մեջ, փուչ խոսքեր են, որոնք իրականում տանում են բարկության։ Միտեղ էլ Աստվածաշնչում գրած է, եթե բարկանում ես, ասում է, մի մեղանչի, ասում է, սուս, ասում է, բերանդ փակի սրտիդ հետ խոսա, ասում է, թող անցնի։ Ու հավատացեք, որ դատավոր կա, մեկ դատավորը, որ Աստված երկնքում նստած է, ամեն ինչ տենում ու լսում է։ Դաժե ձեր սենյակներում, որ մեկը մյուսի մասին չարը խոսում եք, հետո էդի բոլորը լսելու են։ Սրանով է ուզում կիսվե ընկերներ, խոսքս ուղղվում է նորից քաղաքական գործիչներին։ Աստվածաբախություն ունեցեք ընկերներ, ավել բան չեմ ուզում ասեմ։ Աստվածապաշտությունը, որ ունենաք, երկյուղ ունենաք Աստծուց, մեր երկիրը կծաղկի։ Անկեղծ եմ ասում, ու ժողովուրդն էլ որպես օրինակ ձեզանից կվերցնի։ Սրանով է ուզում կիսվե, ամեն դեպքում օրհնում եմ ձեզ ընկերներ։ Թող Աստված ձեզ շատ օրհնի, թող որ օրհնված լինեք։ Անուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։